Նախ եւ առաջ ֆիքսենք որ օրն է, մարտի 31-ը։ Տեսնում եք ինչ ձուն է գալիս Մոսկվայում։ Այո, այսպիսի եղանակ է մարտ ամիսը, նաեւ գիժ ամիսը Մոսկվայում։ Ես ուրեմն 3 շաբաթ առաջ գտնվում էի Expo Center-ում, երևի տեսել եք այդ նյութը, որտեղ ցուցահանդեսում մեր հայ գործարարները ներկայացնում են իրենց ապրանք, իրենց գինիները։ Այնտեղ ծանոթացա Գագիկի հետ, որը 2014 թվականից մենք արդեն նորոգել ենք այդ զավոդը, ինքը երկար ժամանակ չէր աշխատել։ Մի խոսքով 2 օր առաջ իրան տեսա, ինքը ասաց, որ այսօր իր կոնյակի նվիրված 3 օ են կազմակերպել։ Մեր խանութն է, հանրահայտ Արմենիա խանութն է, 52 թվականից։ Կուզենայի մեր խանութը ցույց տալ, այսպիսի գեղեցիկ ձևավորված հայկական կոլորիտի մեջ, մեր հայկական ապրանքներով, գինիներով, կոնյակներով։ Ոյս ինչ հետաքրքիր կոնյակ, ծայր պապ, պապ թագավորը, նու գաթաներ, փախլավա, հետաքրքիր այս մեր շուջուխները սենց գեղեցիկ ձևի ձևավորված։ 2008 թվին արել ենք ռեկոնստրուկցիա, սարքել ենք սրճարան, խանութ, նկուղային հարկը։ Գտնվում եմ Արմենիա խանութի նկուղում, այստեղ էլ այսպիսի հետաքրքիր գեղեցիկ սրճարան կա։ Նկուղը ինքը ամբողջովին Հայաստանից բերված տուֆով, քանդակներով, այստեղ մեր պատմությունն է խաղողագործությունից բռնած, եւ գինե գործություն։ Սա թոնիրն է, մենք տոներին ենք դեռ գախում ինչ որ գար, լավաշի թխվում, որովհետեւ սա լավաշի համար չի, կարելի ասել պետքանա։ Իսկ այստեղ քանի օքեանոսում 45 հոկանոց այստեղ բանա, ոնց որ սրահա, եւ երկրորդ հարկը ռեստորանը։ Մուտքը առանձին մենք ունենք Տվերսկոյի անկյունից էլ, ունենք եւ խանութի կողմից, աստիճաներով այն կողմից է բարձրանում նույնն ենք։ Է գինուշ կաֆեն է մեր հայկական գինիներն է, այստեղ ավելի հանգիստ կաֆե Աբստանը հասկացա, մեկ-մեկ դաշնամուր են նվագում, որտեղ վերևը մենք հարևաններ ունենք, մենք չենք կարա։ Իսկ ներքևը նկուղային հարկում արդեն հանգիստ երաժշտություն է, սենց ասած ժիվոյ մուզիկա է։ Իսկ այստեղ այս հարկում քանի հոգի են նստում։ Այս հարկում է 70 հոգու նստատեղը։ Աձելնի կաբինք է կան, թե Աձելնի հա, ունենք 2 հատ VIP սրա, հիմա մարդ կա ուղղակի չեմ կարա։ Հա, առանձինը Մազայկան 52 թվականի է, մի քանի օր առաջ թորնիկներ իր աստեղ, ում որ նկարն է պատկերված, 52 թվականին է, անունը Վարդուշ է եղել, Վարդուշ տատիկն է, թորնիկը եկել էր, հա, ինքը ասաց, որ գիտեք, սա իմ տատիկն է, եւ օրիգինալ նկարը, այս նկարը մեզ է ցույց տվել։ Իրամոտ կար, չէ, մենք չգիտենք։ Մեկ էլ էս Լիպնինաներն է, պատալոգի, սա էլ որելի ժամանակված է։ Հա, մենք պահպանել ենք ռեկոնստրուկցիայից հետո։ Ստեղ էլ իրոք սենց հաճելի նստես, նայես դուրս։ Դե ինչ, Ժողովուրդ ջան, գնանք վերս ու տեսնենք, թե ինչ է մեզ սպասում։ Ուզի կարան այսօր անպայման մոտենան, փորձեն մեր խմիչքը, համտեսանեն։ Ուրեմն ունենք 5 տեսակ օղի, 40 գրադուսով, հա, ունենք նաև 45, որը 5 տեսակ մրգերից պատրաստած, մեր հայկական աբրիկոսը, թութը, խաղողը, խնձորը ունենք, պերսիկ ունենք, դեղցը, ունենք կոնյակներ, ունենք 4 տարբեր անվանման կոնյակներ, որոնք տարբեր կուպաժներ են, տարբեր համեր են, այսինքն 4-ն էլ տարբեր են, էլի 4-ն էլ ունեն 3, 5, 7, 10 տարեկաններ, բայց համերով շատ տարբերություններ ունեն, էլի ավելի առամատնի ունենք, ավելի մեծ բուկետ ունենք։ Здравствуйте, мы бы хотели рассказать об Мирзаванском коньячном заводе.
Завод был основан весной 1963 года садово-плодоводческим и винодельческим научно-исследовательским институтом. Ойнак воросек тук вонсек сирум койнака, че вор айскан вонцельни, ароматовельни, авелинац шоколадни. Хетев шоколадни, авели ликер. Когда мэр гагик такавор ампайман порце, шот амов, шот ачели бурму ковели койнака. Հորձերին հաջորդ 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 հիմա փորձենք, համյակ պտի պտը տացնենք, զարձերը հաջորդ. Կեքան ամենա ոչ էր դում հա, թե այդում է լինես չյուր, նխոնում ես բանա, հասպիրչի. Վաճանեցի միան մեղ սիրո Մյագինքի, պրիատնի, խարոշի ի սրազու սգրիվայետ Так պտիխոնիչկու ռսպլվայեցը չուստուեշ պրիատնույ տիպլատում Դա, так շտո Շտո սրազու խոչիցը զակուսվեց սլատկը իլի սիր Նավերնե սիր Դա Мягкий, хороший, приятный. И нет вот этих, нет сивушных этих оттенков. Вот очень мягкий, да. Качественный. Это Кыркилян Мартнель, Мянхамец Арачин Барегов, мягкий. Если вы портите Арачин мягкий, это Кыркилян Усырнен, это бананом закускин, а вы Лигерадасун. А вот сейчас давайте вот это попробуем. А это что такое? Это пятилетний армянский. Или сможет сразу 10, или 10 не открыто. Я сейчас вот пробовал это. Это совсем другое уже, да? Да. Давай чуть-чуть налей. Только совсем немножко. Да, я тоже чуть-чуть. Потому что я не справлюсь. Вот, ага, все, мне тоже такое. Это 100% другое. Стере спирт чизгаций. Ойнак, тот я когда пил, когда стакан так делал к коньячницу, глаза от спирта я не мог, закрывал. А этот я пью и не чувствую спирта. Да. Вот представляете себе, а мне... Я все-таки на тот подсел. На тот, да. Вот видите, да. Мне почему-то сейчас уже, я не знаю почему, но у меня ощущение, что я слегка начал горчить или еще, или просто... Да. Вот это видите, да. Это по-разному. Но хорошо, что они совсем разные, нет? Разные. Совсем, да. Они разные. Да. Мне тут... Я все-таки люблю мягкие вещи, и поэтому тот мне больше... А это вам не гагик. Мягкое, да, показалось? Мне показалось, там уже... Ашкерес хагумель. Искеси чкасен сбахов. Начинается с Ашкири с хапеца. Каля мятель та старвана порцель. Главное не увлекаться. Чай батирек, стех мягкость, мкит шоколадный банкаш, стех. Ну хороший. Такой мягкий, женский коньяк, да. Иногда бывает, ну как, который троечка. Троечка, да, пробуйте? Ну троечка, она обычно такая самая мягкая. Чем больше, то... Вы решили взять, да? Как вы взяли? Нет. Но я взял немножко другой, потому что он, по-моему... Вино взяли. Вино и коньяк. Да. Но коньяк взял другой. Этот, по-моему, трехлетний был, мне кажется, да? А это... 10, да, взяли. Ну, 10. Да. Но это тоже вкусный, хороший. Так, спасибо. Все отлично. Ну, он очень мягкий, приятный на вкус. Такой фруктовый. Фруктовый? Да. Как будто достаточно яркий пряный вкус, специи, что-то такое дубовое, возможно. Сразу мягкое, ух, у нас мы мягкое. Решили взять гаги 10 лет, да? Ималь та старикана порцинг, спирты на катечка. Если вообще уйшем, 1550 рублей.
Пастарыканер. Как вкус? Я не пропробовал, я еще я чувствую. Пока наслаждайтесь ароматом. И прям это язычок цепляет. Настоящий коньяк. Абрикос, там еще что-то. Я же не разбираюсь, просто чисто свое ощущение. Արգելիներս, դե ինչ ես գտնվում եմ Մոսկվա քաղաքի Հայաստան խանութում, այստեղ կայանում եմ կոնյակի համտեսում, մարդիկ գալիս են, լսում են երաժշտություն, փորձում են կոնյակ, գնումներ են անում, վայելում են գեղեցիկ հայկական Նաիրյան աղջիկների մեր բարը. Այսօրվա մեր լուսաբանումն էլ կատարվեց Հայաստան խանութից, մեր կոնյակի համտեսումն էր, փորձեցինք, բարեցինք, լսեցինք լավ երաժշտություն. Հաճախ այսպիսի լավ հանդիպումներ մեզ մոտ լինին, ցանկանանք. Դե ինչ, միշտ նոր հանդիպումներ, ստեսություն, լավ, ուրախ առիթներով հանդիպենք.